Եթերում անդրադարձ մշակութային հաղորդաշարն է։ Զրույցներ արվեստագետի հետ շարքի հյուրը, Արցախի պետական կամերայի նվագախմբի գեղարվեստական ղեկավար և գլխավոր դիրիժոր, հանրապետության ժողովրդական արտիստ Գևորգ Մուրադյանն է։ Երեք մաեստրոյի ծննդյան տարեդարձն էր, ինչը կարծում ենք պատահ առիթ է զրուցելու նրա հետ անցած ճանապարհի և ձեռքբերումների մասին։ Մայստրո, տանիքը ձեզ համար ինքն իրեն աջող թիվ է, թե որոշակի որակական հատկանիշների հանրագումը։ Չնայած Շեքսպիրը ասում է, տանիքը չի որոշում դիտակցությունը, դու ապրել ես, վերապրել ես, իմաստություն ես ձեռբերել, հասկացել ես ինչ բան է կյանքը, տեղը կթերես այդ կյանքում, որ պիտանի լինես հասարակությանը, եւ այլն, եւ այլն։ Մեծ խորհուրդ կա դրա մեջ, բայց երբևից է իմ մտքով չի անցնում, եթե ինձ պետք է ծեր զգամ։ Եթե հոգեբանությունը տիրի մարդու մեջ, ապա հենց ծննդյան օրվանից էլ նա պետք է, արդեն որ գիտի, որ պետք է միևնույն մահանա, այդ կյանքը իմաց չի ունենա։ Ես կարծում եմ, որ դա Աստծո գործն է, Աստծո շնորհն է, ինչքան ինձ կպարգևի, միևնույն է, իրեն տված է ինձ, ես պետք է վերադարձնեմ իրեն, առաջին դա ինձ հաջողվում։ Ինչպես ասում են, երկար ապրելու անձերը ծերանալ են։ Մելայա ջան, երկար ապրելը իմաստ պետք է ունենա այն պարագայն, եթե դու գործում ես։ Այ դու կարող ես հիմա օրվա 8-9 ժամս ես նստես, հա։ Լույսի կյանքով ապրես։ Հա, այդ ինչ կյանք։ 90 տարի որ ապրես, օրինակ ես կուզենամ, որ անգամ բեմում դա այդ տեղի ունենա։ Ես չեմ հիշում, ով է ասել ներողություն, ասում է, շատ բան տեսած ջահելն անգամ, իմաստուն է 1000 անգամ, քան ուրորեն ապրած մի ծեր, որ 100-ից անց է արդեն։ Ձեզ մոտիկից ճանաչողները կարող են հաստատել, որ ժամանակը ձեր կողքով է անցնում, որովհետև տարիների հետ ոչ ձեր կենսասիրությունից է մի նշույլ պակասում, ոչ ձեր կենսուրախությունից, ոչ եռանդից, ոչ ստեղծագործական նոր մտահղացումներից, կուզենայի ինչ իմանալ ինչու՞մ է գաղտնիքը։ Էյության ես լավատես եմ, այսինքն կյանքի շարժիչ ուժը լավատեսներ են։ Մեծամեծ անձնավորություններ կան, բայց իրենց ստեղծագործությունների մեջ դա լինի գրականություն, դա լինի երաժշտություն եւ այլն, այդ բանը կա, որը ճաշում հորդեսների մասին է խոսքը։ Լավատեսները նույնպես իրենց մեջ ունեն այդ հորդեսական պահերը, այդ ճաշող պահերը, բայց լավատեսները կարողանում շուտ հաղթահարել այդ պահերը, որպես ստեղծագործող եմ ես ասում։ Հետո ինչ որ տան է սիրով տան ես, ոնց ես երեխայի սիրում, ընտանիքը սիրում, այդպես քո գործը պիսիրես, եթե չսիրես չի գիտնի։ Ցավով սրտի ես, որ 90% հասարակության չսիրելով են անում իրենց գործը, որտեղ իրենք չսիրելով մասնագիտություն են ընտրում։ Համաձայն։ Դա առնվազն հիմարություն։ Ձեր եւ լավատեսությունը։ Գաղտնիք միայն դա է։ Մարդիկ աշխատում են չսիրած մասնագիտությամբ։ Այսպես շատ ցավոտ թեմա է, կարծում եմ իսկապես 90% անում է այն, ինչ ինքը չի սիրում։ Երբեմն ես մտածում եմ, որ միշտ մարդու կողքին պիտի լինի մեկը, որ նրան ասի, թե ինչի է ընդունակ ինքը։ Դու կարծում ես բոլորը գիտեն, կարող հասկանալ իրենց։ Ես հակառակն եմ, Մելա ջան, ես լրտություն չեմ ունեցել երաժշտ։ Որը հասկացաք, որ դա ձեր կոչումն է։ Հասկացա, ասեմ, ոչ երաժիշտ։ Երբ որ մայրիկս տանում էր ինձ պատանի հանդիսատեսի թատրոն, ինձ համար դա մեծ կախարդական աշխարհ էր։ Հետո գալիս էին մենք մի հատ հայրի ունեինք տանը, կոնդի։ Ես կանում էի հայր առաջ նմանակ, ոչ թե նմանակում էի, բայց ինչ որ դեր էի խաղում։ Այսինչ վրա արդեն դու բա շարիկան, ասենք ոսկե քաղաքի մեջ որ արտահայտվել է, այսինչ վրա ասկնում մեջս արտիստ է խոր։ Թատրոնի հեքիաթը շարունակվում է։ Հա, դա այդ մեկ։ Ուրեմն հայրիկս Մոսկվայից մի դաշնամուր էին գնել, բայց այն ժամանակ էսպես էր, որ դաշնամուրն ունես, ուրեմն 100 է փողը բոլերի, պետք է հիմար մի սիստեմ կար այդ դաշնամուրը մորատոր չստան, բայց մի հատ նախարձուն էին բերել։ Մեծ եղբայրս Գիրաբույժ անվանի Ուրգեն Մուրադյանը իր համար էր բրետ նախարձուն բերել։ Ես էլ շատ չար եմ եղել փոքր ժամանակ։ Այսինքն երաժշտությունը տանը հարգի էր, ծնողներ ուզում էին։ Մենայի ջան, ուրեմն ասեմ, մենք էլ կլոր սև ռադիոն ունեինք, Արամոցյան, Վաղոցյան Մեղեդիներ էին։
Գրիգոր Երազյանի բալետներից, Ազարոս Սարյանի գործերից, Արամ Խաչատրյանից, Անուշաման Տեր-Ղևոնդյան, Հարո Ստեփանյան, այսպես Սարգիս Բարխուդյանի ամենառաջ ռադիո բեմադրանացուները, Խաչեզարեև Սիամանթո, Շիվազադի արտիստը, մենախոսությունները, Հրաչուի Ջինանյան, Վերա Հակոբյան, Ջոնրիթ Հակոբյան, Մարատ Հալաջյան, որը մեր հարևանն էր կոնդեցի, դա ինձ միշտ ոգևոր եկանքի դա, հետ ասում չար եմ էր, չէ, մեծ խուլիգան չեմ էր, ժիր եմ էր էր ուղայք, բայց եմ դեր մտքովը չանց մի դերաշտ։ Վերմամա շուկայի գնացում ես նամարսակվեցի ատարձունը վեսեցի, անժամանակ հնդկական ֆիլմերը մոդայի չեն։ Գնամ տերի դամ, պամտին տերի դամ, պամ նվագում եմ լսողության, մեկ էլ դում ես մամա սաղթը նեկիլը, դրան արջև, իրեն չի ցուստանեց, բայց մեկ էլ միակ բացական չություն, վայ քորանամ ես, երեխիս տաղոնդը, հա, միակ ասյանունով հարևանի ունեիք, եկա ասեց, ժենյա, այդ տանենք ես կոնդի կուլտուրայի տանը, ակարձյունի բաժին կա, լավ է մարդը, ասմա տանենք, այսինքն մայրիկն է հայտագործել է տաղանդը ձեր մեջ, երաշտիշտ, տանում են ինձ կուլտուրայի տուն, կոնդի, Կիմ Լեոնովիչ Օհանյանը դասատու, լսեց, օբշեց, լսողութը, ես որտեղ, ես չեմ անում, ասմա ես երկեց, երկե ռիթմը բան է, ասմա չէ, դու կուլտուրայի տուն չես գա, դու պտի գաս, ես տանը պտի պարավեմ քո հետ, դեռ մտքովս չանցելի, որ ես պտի գնամ պրոֆեսիոնալ ընդունեմ ուսումնարանման, Հրաչի Հակոբյանը հյութակարը ֆիլհարմոնիկա միջերեսով նվագում, իրենց տանը, որ Բեթովենի կոնցերտը հյութակի համար լսեցի, եկա ասեցի, երաժշտությանը, վայ քանդախվես դունես, այդտեղը դու հեսա 11-րդ դասարանից ավարտում ես, գնաս մի ինստիտուտ բան, ես մեծ եղբայրս քիրուրգ, դեռ գնաց խփեց ասում է, հեշտ ու ես մանգա, հայկը միշտ երեսն են տալիս, այդպես ու մեջս մտա, եւ եկա այդ ոլորտը, սկսեցի այդ ակարդիոնը օրը 8-9 ժամ պարապել, որ ընդունեմ Ռոմանոս Մելիքյանի ավանդությունը շատ լավ էի նվագում, դիմում ես տվել եմ ակարդիոնի բաժին, ցուցակը եկան կարդացինք, չկա ակարդիոնի մեջ արմուս, նայում ենք խմբավարական բաժին, ասում դե լավ գոնի լավա որ ընդունվել եմ, ես եղբայրս մտավ ես էլ հետը, ես ինչ անարդարությունը, ես ինչ եք անում, ասում եմ լսեք, ձեր եղբայրը օժտված մարդ է, ակարդիոնով նա ինչ պետք է անի, կարիք չունի որ սովորի 4 տարի, այնպես կոնսերվատորիայում էլ չկա ակարդիոնի բաժին, ինչ պետք է անի, ընդ որում ռաբիզին էի նա նվագում եւ դասական, խմբավարական եք նրա վերսին որ նա կարողանա կոնսերվատորիան ավարտի սովորի մա, եղբայրս համակերպեց էլ հիմա կարմիր դիպլոմ էր ուսումնան, հիմա եկել եմ դասի սոլֆեջոյը, նա դեռ 7-ամեն ավարտել, սոլֆեջոյն անցել, չէ, տեսություն են անցել, հիմա ուզում եմ երգեմ, մոտա չեմ կարող չափ տամ, չէ, սոլֆեջոյ թե դեր ասեն երգում, բաց արժանապատվության բանն եմ ինձ մեծ ստացում, որ պետք է ոնց ասեմ, ընդունվելու պիտի սովորեմ, Մելանյա ջան, հունվար ամսի որ եկա, մինչև հունվար քննություններ չէ, պետք է տաս, ամբողջ 5 ստացա, տեսնակ կաղում են, ես այնը դարձակ կուրսի գերազանցիկը, դրանք մասնավոր են գնում սոլֆեջոյ, որ կոնսերվատորիա ընդունում են, հա, մինչև այդ Սասանիչ Յուրլն էր եկել բանից Մոսկվայից, իր անվան կապելա կա, ոնցոր Չեկիրյանի կապելա, բայց շատ ու կապելա, այդ խմբավարական բաժնում իմ մասնագիտության դասատուն իմ մեջ այդ միտքը մտցրեց, որ կանչեց Հակոբ Ոսկանյանին բալետային դիրիժոր, ես ինչ որ բան էի, չակ տարեց դաշնամուրի տակ բան, դիմջեցին, ну слушай, слушай, դիրիժորսկա ֆակտուրա, եվ ախտեր մազրես, սևահայ բան, ճար, դիրիժորսկա ֆակտուրա, ուղեղը մտավ Լուիզայ Նիկիտիչնայի, որ սիմֆոնիկ դիրիժոր ես պիտի դառնա, այդ ասում եք, որ ասում եմ մարդում մետ պիտի լինի, որ ասում չի է, նա սկսեց գրքեր, բաներ, բեր, գործիքավորման, ես այնը, նախապատրաստվա, բայց Յուրլովը որ եկա, չէ ասնա, ինքը խորմայստեր է, եկաց երկչախը, չենք ուտի գալ գենիսների ինստիտուտ ընդվի, որտեղ Արամ Խաչատրյան նավակ, բացի մեջ էդ վարվամ ես սիկոնի դիրյորդի դարնա, բայց դա ասում ինչ վատա ես գնեմ, բան անեմ հետո կփոխեմ, կամ զուգահեռ ֆակուլտաց էլ կանցնեմ, այնվար դևը գևում, եկա հասա Մոսկվա, բայց ասեցի ինչի պետք գնամ գնեսին, դարձեմ կոնսերվատորիա, եկա կոնսերվատորիա, ինձ Ռոմանոս Մելիքյանից գնացիք Մոսկվա կոնսերվատորիա, հա, օրմանցի ծնողներս են այն զամբիղով, մարքերը, բան, իպր տարեն յուղեմ, ընդեղ նա հայինգերին էի զանգեցի, լոնոսիրյաման համացանի հանրակացանում էր մենը, բայ գեմջան այստեղ կմանաս, իմ մոտ տեղ կաբանկայի ծանդեղը վերստեցի սիրում, ընդեղից մի քանի հայր ուսանողներ եկան,
Սաղ դերին կանյակով բանով չեղ չուղ չուղ, հատյուրտ օրը տարա գործել ես բան, Մոսկվայի Չայկովսկաման կոնսերվատորիա, հիմա գործել ես չեն ուզում ընդունել, ասում ինչի, ինչ-որ ռիկամենդացիա խարակտերիստիկա լիներ, դենց էլ կոչում, ասում չկա, ընկել են ներվային դրության մեջ, այն ժամանակ էլ բջիջային հեռախոս բան չկա, նա տաքսի են բռնել, գնացել են կա ինը, կա ձեզ գորկու վրա, որ կար գլխավոր փոստը, չէ, այսօր ուրիշ բանը կոչվում, որ կամ չի, զանգել են տուն, դա ասենց ենց է, ինձ պետք է, որ ռիկամենդացիա խա, այդ հանձնաժողովի նախագահը Միխայել Տերյանը մի կետ գրմեն այդ ռեկոմենդացիան ինքնաթիռով բանով հարկում են հաստ։ Հիմա փաստաթղթերը պատրաստա գալիս են, հիմա էլի չէ։ Որովհետև Սաբիսենովն եկա հարցազրույց։ Հիմա Սվեշնիկը մեր չէ հայտնի խմբավոր ռեկտորը։ Դարագույն Մուրադյան, ապուշով պրիեխելու Մոսկվա։ У вас там прекрасные хоровые традиции, Թաթուլ Ալթունյան, Արամ Տեր-Հովանեսյան, Ուգանեշ Շեկիջա, ասեցի, ու կաժդվը մալադովի չլավեք ես զավետնայ միջտա, ու չիցը, ու տակիղ կարիվև խարովիս կուստվը կակվի։ Ես որ լսեց, սենց խնդած, ստեց Սաբյուսենին ես էտ կոլոքում իպես բանել, մեզ չրտում է ես տանել, անգիրցավ Սիֆոնյան է բանել, գնա մնում ասր ոչոգ բանտաս անցներ, հիմա եկեն եմ, արդեն է թվում եմ է, ովոր մացիք մամաս հենց զանում, քորանամ ես, շապատելով ճաշ չեմ է պում, այն արդի չանում ասր սիրոս ու, հինք տարիս, վեց տարիս տեղ տիսուղ, այն արդ վերցեցի, գնացի Երևան, այն կնությունները Եկ ասում, հիմա հայ մայրերը կարող են այդպես ասել, երեխայի։ Հայ մայրերը կասել, բալաջան մնա, բմնա, հավոշը։ Եկա մասնակիրությունը տվեցի, մի անգամից հինգը ստացա, այն չեմ շարնակում ուրիշ կնություն է, ոչ պակություն, ոչ լեզու, մասնակիրությունը ստվել եմ, ու ընդունվել եմ, երջախան, դիրիժուր։ Ես Միքայել Մանուսյանի մոտ, որ եկա առաջի դասի, ինքը սովորություն էր, հլա սկզբում խմբավարական էր, ասենք խմբեր կա, ինքը տեքստ ունենա, չէ, ինքը ստիպում էր, որ ես տեքստը սովորեմ եւ արտասանեմ, դա կարևոր հանգամանք է, որ հետո երաժշտությունը դու այդ ակցենտները բաները ոնց դիանես, էլի մեծ կապ ունի, մեկ էլ որ արտասանեցի, լավ հիշում եմ, Գլյուկի Օրֆեի օպերայից խմբեր կա, դե ռուսերեն լեզվով, չէ՞ Արտիստ տեսա, բա։ Արտիստ։ Հետո ինքը ինձ ուղին ցույց տվեց ոնց անցնեմ սիմֆոնիկ, որտեղ սիմֆոնիկ բաժին չկա, հակեր։ Ծրագրական կյանքում շրջադարձային պահեր եղել է, բեկումնային, ասենք վախտորոշ։ Այ, Մոսկվայի կոնկուրսներ, մրցույթը, որ սովետական միության մամուլը մեծ դրվատանքի խոսքեր շրջայելեց ինձ, հետո ժյուրի նախագահն ասեց Յարկի տալ անտակրաշն է Սարյանովսկին կրասկը մի բան, ես ասում աննակրշ նիստալ լավրատ արդիպլամ, բայց հետո միած զանգ եղան, Մոսկվայից Խաչատրյանը Սիմֆոնիանից կատարեցի, որ այդ օրկեստր, Ռոժեսկու օրկեստրն էր, տարեց արտիստներից մեր գոյգեկան, ասեցին, ուի, նապամենայցին ան Ջորջեսկու, Ռումին, աշխարհարչակ դիրիժորին, ով ընտակ պրավազին վտարոյ Սիմֆոնիան, Խաչատրյանը, այդ զանգ եղավ մինիստրությունից, Սովետական միության մշակույթի նախարարությունից սրոշնա վիլիտայցի Մոսկվա մը նամերենի վաս ատպրավից վաստրիու վենու դաստաժերովկու ակադեմի վենց չմիջև առաստաղ թրնը եկավ գնահատանքը ուրախությունից ստեղծագործական կյանքի որ շրջանին եք կարոտում իհարկե պոպուլարության առումով երկացանկի առումով ֆիլհարմոնիկում ռադիոյի ոսկե ֆոնդում այնքան ձայնավորությունն է բազմաթիվ անգորում հայ կոմպոզիտորը այդպեսի հայ կոմպոզիտորը առաջվարջուն եմ շրփածն եմ, բայց ֆիլհարմոնիան է դե ուրիշ է, ինչ ասեմ, հիմա այդ ամենը ես ինձ հանրագումար եմ բերում ասում ախտի ջան, դա անցյալ է, ես հետ չեմ սիրում հետ նայել, հետ նայել սխալ է, հետ նայի այնքան որ ասես իզուր չեմ ապրել, բայց եթե հեռավոր ժամանակ ունես չես իմանում ինչքան է, կարող 5 րոպե է, կարող 5 տարի է, կարող 50 տարի ով է իմանում, դնակ աստված գիտի ու կյանքում չեմ փոշմանում, որ ես Արցախում, նա դա կարա, բայց այստեղ ուրիշ պահ կա նաև, կապ ունի թե որտեղ ես, այստեղ հենց սահմանի բերանին ես, սկում ես, որ
անկախ քեզանից երկրապահ ես անկախ քեզանից դու անկախ ես քաղաքական շատ հերոս ասա բայց անկախ քեզանից դու մասնակից ես պետականանա շինացման շատ կարևոր բայց ադրբեջանցիները հասկանան որ այդ պետությունը հզորանում օրեցոր ես ինձ զինվոր եմ համարում այդտեղ Որ պետք է լինի այս տարիքում, եթե շատ պետք է լինի, հա, կգնան ինքսեր։ Խոսեք նշանավոր երաժիշտների կամ նվագախմբերի հետ ձեր համագործակցության մասին։ Ինչ անջնջելի տպավորություններ կամ հուշեր են մնացել։ Մոսկվայի Օրեստեսկու նվագախմբը մեկ, Վերանիկա Դուդարովայի կոչվում էր Մոսկվայի ֆիլհարմոնիայի նվագախումբ։ Դրանց առումը չեմ ուզում մարշալների, բայց Բաքվի Անդերկովկասյան Ռեսպուբլիկայում, այսպես Ավստրիայում ՕՐՖ-ը դա հերոսատեսան Եվրազիայի սիմֆոնիկա։ Փարիզում եղել, Իտալիայում գաստրոներես որ եղել, ընդ որում ոչ այն նվագախմբերը, ես երգչախմբերն ու արական։ Ֆրանսիայում 14 քաղաքներում հնչեցել եմ Եկմանյան արական երգչախմբը եւ Կոմիտասի պատարակները, հետո մեր շարականները։ Հոյակապ ու գալիս էին ձերքս էին համբուրում Իտալիայում նույնը։ Ասեմ, բայց ես չեմ Կոմիտասը։ Չէ, ասում եմ, բայց դուք եք միջնորդը, որ մենք շփվել ենք։ Սենց էլի, մենանջեն, լոխ լավա։ Մարդկային եւ մասնագիտական ինչ որակներ են անհրաժեշտ նվագախումբ ղեկավարելու համար։ Իվերջո ստեղծագործական կոլեկտիվը եւ ստեղծագործող անհատների հետ մի քիչ դժվար է, այսպես ասենք, լեզու գտնել։ Ինչպես է դասես հաջողվում։ Ես իծնես շատ մարդկային եմ ու նախահարցակ չեմ, այսինքն Եթե իմ գործին դիխփեն, իմ արժանապատվությանը կպնեն, ես դառնում եմ այդ վագր, ընդ որում անհաղթելի, անպարտելի, որտեղ իմ ամենամեծ ուժը նաև իմ այդ ոգին է եւ իմ պրոֆեսիոնալիզմ։ Ես խոսում եմ իմ ոլորտի մեջ, էլի։ Բայց ինչքան էլ մարդկային ես, որտեղ տարբեր օրգանիզմներին տարբեր էակներ նստած փարչեր, տարբեր հոգեբանությամբ, տարբեր ուղի անցած, որտեղ հիմնականում եթե ընդունում են դպրոց երաժշտական բոլորը առնվազն երաժշտ երկի սոլիստ մենակատարն են այդ բանը կա հետո դիրիոր կանոնը նրանք չեն կայացել ասենք թե բայց իրաց վերջին առաստաղն ասենք նվագախումն է շատ դժվար է դի հոգեբանորեն խիստ պետք է լինես անհանդուրժողական պահպետի ունենաս մեջ կնստեն գլխիդ չի լինի խիստ պետք է լինես բայց խստապահանջ ուրեմն գործի մեջ պետք է խիստ խստապահանջ լինես Գործից դուրս, եթե մեկի մատը փոշանում, դու պարտավոր ես օգնել։ Այդ իմոտ միշտ ստացվում է։ Հասկացողություն կա։ Դիրիժոր կլասը վրակ մուզիկանտը։ Դասակարգային ճշտամին է։ Դետո մեր շնչելու կարողություն ունես։ Դա հիպնոզի պես բան է։ Աճեցնում է կադրեր այսօր։ Մենք ստեղծեցինք Լարային անսամբլ Կից Արցախի Պետական Կամերային Նվագախմբի։ Դա դեռ Վիլնյուսում իմ շատ լավ բարեկամը հայտի երաժիշտ դիրիժոր Սաուլիս Սոնդեցկիսը աշխարհարջակ Վիլնյուսի նվագախումբը բա կամերային ինտերդիրիժորը դրանից կար միշտ անսամբլները դա կրթվում էին հետո մեծերի կողքը նստում էին իհարկե պարզեցված դեռ որտեղ տեխնիկական պահեկան որ ինչ չէ բայց դրան ժամանակ է պետք կաճեն հիմա այդ 10 հոգուց եթե 3-ից 4 հոգի դառնան երաժիշտ ճուտակար այդ դնի հոյակա կոնսերվատորիա ավարտողներից սկսեմ Գայանը Անուշիկը մյուս Անուշիկը Դավիթը Ցյանը Էլենը Ինչպես եք նայում որ եւ Հայաստանում եւ այստեղ այս տաղանդավոր պատանիներ աչքը դուրսն է ինչպես ասում են Ես դիգնան տեսնեն սովորեն բայց հետ կա Ես մինչեւ Արցախ գալիս երկու կոնտրակտ եմ ունեցել պայմանագիր որ գնամ Ամերիկա Դետրոյթ Միչիգանի համալսարանի պրոֆեսոր Դետրոյթում ան էլ եկեցի խառը որ ես լավ գումար կվաստակեի լազարաշի կամ այսօր ես նվագախմբի սպոնսորներից մեկն եմ ես լինել բայց ես որ շրջագայցներ եղել եմ ես գազվի դեմ եղա չի անհատ իր հողի վրա պի ինամուրս կա գնացեք սովորեք հետ եկեք մայստրո կյանքում երբեք ինչ չի քանի չեմ դավաճանի բոլոր առումներով չեմ դավաճանի Ես իմեյլսը պիտի մնամ։ Էն ինչ որ անում եմ հանգարցին դուրի չի գալիս ու դիմացինի մինիկանեն եմ տեսնում, ծանրությունը մեջս գալիս եմ հեչ ամոթը չեմ զգում, մի հատ հեռախոսը զանգով, ասում կներես էլի մի քիչ տոնս բարձացրեցի, կներես։ Համաշխարհյան ես արդեն մոռացել եմ հարցը չկա։ Կամ դեմ են աշխարհում ամենադժվար պահերը, որն է։ Ուղիղ նայել եմ մարդու աչքին, մեկ էլ չի ասել։
Ավելա դու կարող ես այդ ուժը ունենաս ասես չէ, քան թե ասես հա ու չանես։ Չեն բոլոր անուններ։ Ռոմանտիկ մնավորություն եք այս տարիքում երազում են։ Իհարկե, բառս երազում։ Մենք երազանք։ Ես ասեմ, ես ամենուր սիրահարված վիճակ, բոլոր անուններով սիրահարված, այսինքն տեսնես մի բան, հա գիտես որ քեզ հասանելի չի։ Դե դու սիրում ինձ, ասես թե բառը։ Հա, հետո արվածակը ունի իր հիմայիս պայես։ Հակապես Ստեփանակերտում հետագի է, որտեղ անտառապատը եւ ոչ անտառապատը սայրքան չէ, բեկվում են այդ ճառագայթերը, ասես տարբեր ոչ մի նկարիչ կարծում չի կարող։ Երևի Սարյան Մինաս, բայց էլի, դա Աստուգործն է, էլի, չեն կարող վերարտադրել։ Հա, սիրահարված եմ անընդհատ, բայց դա ամոթ բան չի։ Եվ որն է ձեռքի երազանքը այս տարիքում։ Իմ երազանքը, որ մեր ժողովուրդը քանի գիներյան լասկը մեկ, թե ստեղ են դեր, երեխաների հաջողություններով հպարտանամ, ինչքան կարելի է հարազատների կորուստը ուշ տեսնեմ էլի։ Ես էլ անարցում մտնեմ գերեզմը, բայց հաղուսեր դիտենց շատ չի լինում։ Երազանքս է դա, ընկերություն ընկերություն այս տարիքում, ճիշտ է, բայց քանակ մեկ ինչ, թե ֆիզիկապես են հեռանում, կա որ ժամանակի քենությունը չեն բռնում, հեռանում են ընդհանրապես։ Ես տղաս ասում եմ, Երևան ջան, եթե իմ տարիքում դու 1-2 իսկական ընկերներս ամենահարուստ մարդը ես։ Բանաստեղ ինչ է ասում, այդ տարիքում, երբ հանդիպումները դժվարանում, բաժանումները դառնում հեշտ։ Թող իրականանան ձեր բոլոր բոլոր երազանքները, ձեզ էլ միշտ տեսնենք այդպես առուկ ես ուրա, ժիր, էներգիայով լեցուն, ձեր դրական աուրայով միշտ վարակեք բոլորս։ Ավարտվեց անդրադարձ մշակութային հաղորդաշարի հերթական թողարկումը։ Զրույցներ արվեստագետի հետ շարքի հյուրներ Արցախի պետական կամերային վագախմբի գեղարվեստական ղեկավար եւ գլխավոր դիրիժոր, հանրապետության ժողովրդական արտիստ Գևորգ Մուրադյանը։ Զրույցը նրա հետ վարեց հաղորդաշարի հեղինակ Մելանիա Միլոնյանը։